Ողջուններս սիրելի ընկերներ, մի փոքր վատ առողջ լինելու պատճառով ձայնս մի փոքր կոշտ է հնչելու։ Այսօր բավականին հետաքրքիր զրույց ունեմ ձեզ հետ։ Ուզում եմ մտքերս կիսել ձեզ հետ ստեղծված իրավիճակից ելնելով։ Բավականին հետաքրքիր իրավիճակ ունենք մենք այսօր։ Անհանգստացնող իրավիճակ ունենք մենք այսօր եւ մենք յուրաքանչյուրս պարտավոր ենք ամուր հաստատակամ գիտակից մոտեցումներով պետական մտածելակերպով հայրենասեր դիրքորոշում ունենալով կարողանանք կանգնել մեր պետության, մեր ժողովրդի, մեր հայրենիքի թիկունքին, որպեսզի թույլ չտանք տեղի ունենա այն դժոխքային գործողությունը, որը որ պլանավորվում է մեր օրերում։ Մեծ հաշվով ինչ է տեղի ունեցել։ 2018 թվականի ոչ բռնիթավշյա հեղափոխությունից հետո հերթը հասավ այն կարևոր կառույցին, որը որ պետք է դիմադրեր ժողովրդական իշխանությանը։ Եթե չեք մոռացել, առաջին նման դիմադրությունը իրականացվել է ազգային ժողովի կողմից ներողություն կապ ընդհատվելու համար սահմանադրական դատարանի, հետո բարձրագույն դատական խորհրդի, հիմա ժողովուրդ ջան, անհանգստանալու բնականաբար շատ բան ունենք։ Տպավորություն կա, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ իր թիմը մնացել է միայնակ Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ։ Մնացած բոլորը, ովքեր մաս են կազմել նախկին իշխանություններին, դիմադրում են ժողովրդին եւ նրա կողմից ընտրված իշխանություններին։ Անգամ իշխանություններում այսօր ունենք մենք կառավարիչներ, ովքեր ներսից են դիմադրում Հայաստանի Հանրապետության իշխանություններին եւ նրա ժողովրդին։ Իրավիճակը բավականին հետաքրքիր իրավիճակ է։ Եվ մենք պետք է բոլորս չտրվենք այդ գործողությունների սադրիչ, մանիպուլացնող, սուտ տեղեկությունների ինֆորմացիոն ահաբեկչությանը եւ ամուր կանգնենք մեր իսկ կողմից իրականացրած հեղափոխության թիկունքին։ Հակառակ դեպքում ոչ թե կկորցնենք մեր կողմից ձևավորված իշխանությունը, նաև կկորցնենք մեր կողմից իշխանություն ձևավորելու իրավունքը։ Երեկ տեղի ունեցավ բավականին բազմամարդ հանրահավաք, ես կասեի հրատապ հավաք, վարչապետի հորդորով, կանչով։ Սակայն մենք այսօր ականատեսն ենք լինում, որ այն մարդիկ, ովքեր թվաքանակով բավականին լուրջ թվաքանակով զիջում էին երեկվա տեղի ունեցած հավաքի թվաքանակին, այսօր այնպես են արտահայտվում, որ այդ ժողովուրդը մեծ հաշվով իրենց համար նշանակություն չուներ։ Այո, իրենք ինչպես մտածում են, կամ ինչպես վերաբերվում են ժողովրդին,
այդպես էլ արտահայտվում են։ Չկասկածեք, Աստված մի արածց է։ Եթե այն, ինչը որ իրենք պլանավորում են, տեղի ունեցավ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այլևս իշխանություն ընտրելու հնարավորություն չի ունենալու, ինչպես չի ունեցել 2018 թվականից առաջ, և դրա հիմքը դրվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ով։ Ժողովուրդ ջան, այսօր ես տեսնում եմ մի իրավիճակ, որ Բաղրամյան փողոցում տեղի է ունենում մի բեմականացում, և այդ բեմականացման ավարտին վանկարկվում է Նիկոլ Փաշինյանի անունը։ Դա ակնհայտ բռնության, սպանության արյան քարոզ է, և մի քանի օր առաջ ես գրառում կատարեցի և խնդրեցի այն մայրերին, որոնց զավակները գտնվում են Վազգեն Մանուկյանի և նրա շուրջ կամ ինքը ոմանց շուրջ հավաքված ուժերի ազդեցության ներքո անհապաղ միջոցներ ձեռնարկեն, իրենց զավակների հետ զրուցեն, քանի որ այդ մարդկանց նախապատրաստվում է բավականին ծանր հանցագործություններ իրականացնելու նպատակով։ Նրանց համար կարվում է Նայիրի Հունանյանների նման պլաշներ։ Այսօրվա բեմականացումը և նրանց այդպիսի հակաժողովրդական կոչերը, հայտարարությունները ասածիս վառ ապացույցն են։ Անընդունելի է Հայաստանի Հանրապետության ժողովրդի նկատմամբ տրամադրվել նման կերպ։ Այո, մեծ հաշվով նրանց համար ժողովուրդը արժեք չունի։ Մեծ հաշվով նրանք ժողովրդին չեն էլ սիրում։ Այն նույն ժողովրդին, ով երկար տարիներ ծառայել է իրենց կամքին։ Այն նույն ժողովրդին, ում վախացնելով, ստորացնելով, տարել են ընտրատեղամասեր, ընտրել են տվել իրենց իսկ թեկնածուին։ Իսկ մենք ինչ պետք է անենք, ժողովուրդս։ Մենք միայն մեկ անելիք ունենք։ Քանի որ նրանք ամենօրյա ռեժիմով փորձում են ժողովրդին վախեցնել, ժողովրդի տրամադրություններին ազդել, խուճապային տրամադրություններ սերմանել ժողովրդի գիտակցության մեջ, նախ առաջինը մենք չպետք է տրվենք նման տրամադրություններին, չհակադարձենք ճիշտ այնպես, ինչպես իրենք են վերաբերվում ժողովրդին, որովհետև իրենց նպատակը հենց դա է։ Ժողովրդին իջեցնել իրենց մակարդակին, որպեսզի կարողանան հրահրել բախումներ, իրականացնեն այնպիսի գործողություններ, որ մարդկանց մոտ տպավորություն ստեղծվի, որ այլևս անկառավարելի վիճակ է։ Այսինքն իրենց համար թիվ 1 խնդիրը այս օրերին քաոսի
Ստեղծումն է, քաոս ստեղծումն է։ Ամենևին չեմ անհանգստանում երեկվա մի քանի գեներալների կատարած հայտարարությունը։ Ինձ դա չի անհանգստացնում։ Դա Սահմանադրական դատարանի, ազգային ժողովի, բարձրագույն դատական խորհրդի եւ այլն տրամաբանական շարունակական գործողությունն է եւ դա նույնպես կհարթվի օրենքով սահմանված կարգով։ Երբեք չհավատաք, որ հայ զինվորը, հայ սպան կգործի Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմ, թեկուզ մեկ մարդու դեմ։ Նրանք մեր եղբայրներն են, մեր որդիներն են, մեր հայրենակիցներն են, մեզանից մեկն են։ Նրանք նույնպես ծառայել են բանակում այն ժամանակ, երբ այդ մարդիկ եղել են իշխանություն։ Եվ հիմա ծառայում են այդ բանակում, որտեղ ղեկավարում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը որպես գերագույն հրամանատար։ Ակնհայտ է, որ այդ մարդիկ նույնպես տենում են այնպիսի տարբերություններ դրական առումով, ինչը չի եղել նախկինում։ Տրամաբանության մեջ չի տեղավորում ամենևին այն միտքը, որ բանակը կգործի Հայաստանի Հանրապետության դեմ։ Ես չեմ ուզում անդրադառնալ 17, 16, 20, չգիտեմ քանիսն են, այդ ուժերին, նրանց անցյալին, շատ ենք խոսել նրանց մասին, բոլորս գիտենք նրանց ով լինելը քաղաքական առումով եւ ինչեր են իրականացրել Հայաստանի Հանրապետությունում, երբ եղել են իշխանություն, երբ ունեցել են իշխանություն։ Հետաքրքիր է, այսօր նրանցից մեկը հայտարարում է, որ եթե ես ունենամ իշխանություն կամ գամ իշխանության, 3 օրում գերիների հարց կկարգավորեմ։ Հարգարժան պարոնը ինքն իրեն մատնում է, որ ինքը կապ ունի այն ուժերի հետ, որոնք մեր գերիներին չեն փոխանցում Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ միգուցե այդ նույն անձնական կապերով է պայմանավորված, որ մեր գերիները չեն գալիս Հայաստանի Հանրապետություն, չեն ուղարկում նրանց։ Ոչինչ բացառել այլևս չի կարելի։ Նրանք պարզապես ընդունակ են ամեն ինչի հանուն իրենց իշխանության, հանուն իրենց աթոռի։ Աթոռի անունը դրել են բանակ, դրել են զոհված զինվոր։ Նրանք պարզապես սրբություն չունեն։ Դրել են անհետ կորած զինվոր, գերի։ Իսկ այսօր գնդակահարության բեմականացում են իրականացնում Երևանի կենտրոնում։ Վստահ եմ, եթե նման որևէ նույնիսկ մտահղացում լինի, այդ սրած բզի վրա իրանք են նստելու։
Ինչու են մտածում, որ իրենք շատ ուժեղ են, կամ ինչների վրա են վստահ, որ շատ ուժեղ են, ու հեսա ումով եք ուժեղ, ժողովուրդ ունեք ձեր կողքին, ժողովուրդը ատում է ձեզ, դուք ձեր կողքին ժողովուրդ չունեք, դուք ուժեղ եք ձեր կրիմինալ բանդաներով, միգուցե զենք ունեք, դրանով եք ուժեղ, դրանով եք վախեցնում, պարզապես փորձեք, իսկ ինչու եք թերագնահատում ժողովրդին, ինչու եք ստորադասում ժողովրդին, որովհետև ժողովրդի աջակցությունը չեք վայելում, և եթե չեք վայելում ժողովրդի աջակցությունը, նշանակում է ժողովրդին չեք սիրում, իսկ ինչու չեք վայելում ժողովրդի աջակցությունը, որովհետև ժողովուրդը տեսել է ձեր իշխանությունը, այստեղ ոչ մի բարդ բան չկա, ժողովուրդը տեսնում է, թե դուք ինչ տներից եք դուրս գալիս, ինչ մեքենաներ եք վարում, ինչ բիզնեսներ ունեք, ինչ ազդեցության գոտիներ ունեք, ոչինչ զարմանալու չկա, ամեն ինչ պարզ երևում է, ժողովուրդը շատ լավ հասկանում է այդ ամենը, պարզապես ինձ զարմացնում է, եթե իրենց կողմից հրավիրված հավաքին կա մարդ, ով միամտաբար, կամ չգիտեմ, ազնվությունից գերդրդված, ես չգիտեմ ինչ ձև, ով չունի նման ֆինանսական հնարավորություններ կամ նման ազդեցության գոտիներ և գտնվում է այդ հրապարակում, ինքը իրեն հարց է տալիս, թե ինքը ինչ բնակարանից է դուրս գալիս և գնում այդ հրապարակ, ինչով է գնում այդ հրապարակ, կամ ինչ հագուստ է իր հագին, և տեսնում նրանց, ովքեր ոչ թե չեն եղել իշխանության, այլ նոր են ձգտում իշխանության, այլ եղել են իշխանություն երկար տարիներ, և ունեն նման ահռելի կապիտալ հնարավորություններ, իրեն հարց է տալիս ինչպես, ինչու, գիտեք հիշում եք, չէ, որ Վազգեն Մանուկյանը հրապարակային, որքան գիտեմ Արարատում էր, Արարատի մարզում էր, հայտարարեց, որ ինքն է զանգահարել բանակի ներկայացուցիչներին և հորդորել է, որ պատերազմական գործողությունների ժամանակ իշխանությունը վերցնեն։ Գիտեք, հիմա մենք կարող ենք շատ բան մտածել, ենթադրել, օրինակ, գումարով ծախվեցին, չգիտեմ, ինչ-որ խնդիրներ ունեն, այդ խնդիրները չբացահայտվելու երևույթից, դրդված նման գործողությունների գնացին, մենք ամեն ինչ կարող ենք մտածել, և ոչինչ բացառել պետք չէ, բայց այստեղ ունենք մենք երկու իրականություն, ես չեմ վախենում այդ համեմատությունը անել,
Այսօր մենք ունենք բարի եւ չարի պայքար։ Իշխանություններին մեղադրում են ամեն ինչում։ Եվ այդ ամենը հորինված։ Չկա որևէ փաստ հրապարակված։ Իսկ կան մարդիկ, ովքեր հավատում են այդ ստերին։ Տեսեք, վարչապետը երեկ հայտարարեց ներողություն, որ վերջ Թավիշին։ Ժողովուրդ ջան, մեծ հաշվով վերջ Թավիշին։ Դա նշանակում է օրենքի խիստ կիրառում։ Ինչա այդպես է։ Բայց հիմա մենք ունենք այնպիսի մի իրավիճակ, որ ես այդպես եմ հասկանում։ Նախարարչինը մեր իշխանությունները օրենքի շրջանակներից դուրս երբեք չսպասեք, որ իրականացնեն որևէ գործողություն։ Տեսեք ինչպիսի հայտարարություններ են արվում հակասահմանադրական, քանի որ սահմանադրությամբ հստակ ամրագրված է, որ զինված ուժերը քաղաքական կյանքում անելիք չունեն, նրանց անելիքը միայն մեր պետության անվտանգությունն է եւ անվտանգության երաշխավորն է, բայց նրանք այսօր ներքաշվել են, ու ոչ բոլորը, հա, ես ամբողջությամբ բանակին չեմ ասում։ Փառք ու պատիվ այսօր մենք ունենք ազնիվ ու մաքուր հայրենասեր տղաներ, զինվորներ, ովքեր այս պահին էլ -30, -35 ջերմաստիճանում բարձրունքներում, լեռներում պաշտպանում են Հայաստանի Հանրապետության սուվերենությունը։ Գիտեք ինչ, մեծ հաշվով ճիշտ է, անհանգստացնող է, զգոն լինել է պետք, բայց խուճապի մատնվել պետք չէ, կոտրվել, խեղճանալ պետք չէ։ Պարզապես իրենք անում են, փորձում են անել մի բան, որ 2018 թվականից առաջ արել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, վախեցնելով հարստացել են, վախեցնելով ժողովրդին, երկիրը թալանել են, մարդկանց սպանելով թալանել են, մարդկանց Հայաստանի Հանրապետությունից վտարելով թալանել են։ Ու վախենալու ոչինչ չկա, ժողովուրդ։ Մենք չենք վախեցել եւ հեղափոխություն ենք արել։ Եթե հիշում եք 2018 թվականին, 2018 թվականից հետո, չգիտեմ որ ամիսներ երբ էր, որ երբ Սերժ Սարգսյանի նկատմամբ քրեական գործ էին հարուցել վառելիքի մասով, դատարանում դատական բովանդակային խոսքը բաց թողած խոսում էր Արցախը Ադրբեջան չի լինելու։ Հիշում եք, չէ՞։ Հիշում եք, չէ՞, մինչև պատերազմը 2018 թվականից սկսած ամեն օր Հայաստանի Հանրապետությունների իշխանություններին մեղադրել են հողերը հանձնելու մեջ,
միշտ կազմակերպել են անախորժություններ, լարվածություններ։ Չեք մոռացել, չէ՞, ինչեր էին անում հեղափոխությունից հետո։ Մեքենաներով ֆարսաժներ ողջ քաղաքում։ Բոլորը սև հագուստներ էին հագել տարբերվող, որ մեկը մյուսին ճանաչեին, ու այսպես ժողովրդի մեջ լարվածություն առաջացնելու գործողություններ, խուճապային գործողություններ։ Միշտ հեղափոխությունից հետո միշտ եղել է այդ լարվածությունը։ Եվ ինչ տեղի ունեցավ մեծ հաշվով։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմը ես վերնագրում եմ հետևյալ կերպ. պատերազմ, որը նախկին ռեժիմը գցեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրպանում։ Ուրիշ ոչինչ։ Նրանք հենց այդպես էլ պլանավորել էին։ Եվ ես չեմ բացառում, որ այն մարդիկ, ովքեր դուրս են եկել եւ նման հայտարարություններ են անում, բավականին լուրջ ներդրում ունեն մեր պարտության մեջ, որպեսզի այսօր ունենան նման հնարավորություն։ Հակառակ դեպքում հաղթող ղեկավարին նման իրավիճակ թելադրել, ճակերտավոր, կամ հայտարարություններ անել, պարզապես հնարավոր չէր։ Դա նշանակում է, որ նրանք Հայաստանի Հանրապետության ժողովրդի 50-ից ավել տոկոսին էլ կսպանեն, միայն թե ունենան իշխանություն։ Ժողովուրդ ջան, ոչ մեկի ազդեցությանը մի տրվեք։ Անկեղծ, ինչպես տեսնում եք իրավիճակը, այդպես գնահատեք օբյեկտիվ ձեր ցանկությունը եւ առաջնորդվեք ձեր ինքնագնահատականով։ Մի տրվեք ոչ մեկի ազդեցությանը։ Մի վախեցեք այդ ազդեցիկ նկարա պատկերներ են, իրանք դիտավորյալ են այդ ամեն ինչ կազմակերպում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իրավիճակը լարող գործողություններ կամ հայտարարություններ չի անում։ Որովհետև նա սիրում է իր ժողովրդին։ Նա սիրում է իր հայրենիքը։ Ոչ մեկդ մի կասկածեք։ Երկու մի սուտկա չկա, հա։ Բաղրամյան փողոցում վրաններ են տեղադրել։ Այդ փողոցը դարձել է արդեն խոզանոց։ Փողոցի կեղտը նայեք։ Կամ այդ վրանները, որը բոլորիս հայտնի է, հա, զինվորական տարբերվող գույնը, այդ տարբերվող կանաչ գույնը, եւ այդ գույնի վրանները տեղադրվել են Բաղրամյան փողոցում։ Այդ նույն գենշտաբից էին ուղարկել։ Բա տղերքը վրան չունեն մնալու։ Կամ միտեղ կարդացի, չգիտեմ,
Որքանով էր դի հավանական, որքանով չէ գեներալները ժամանակ տան վարչապետ Նիկոլ Փաշինյանին, եթե չէ տանկերը կմտնեն քաղաք։ Մցրեք։ Մեր տղերքն են։ Մեր մարտական ընկերներն են։ Այդ նույն հայտարարությունն անողները մարտի դաշտից փախել են։ Այդ նույն հայտարարության տակ ստորագրողներից մեկը մինչև Գորիս եկավ մեզ հետ։ Հա, մինչև Գորիս։ Գորիսից այն կողմ չգնաց դեպի Արցախ։ Ժողովուրդ ջան, դուխները տեղը պահեք, մի ընկճվեք, մի հուսահատվեք, մի վախեցեք, բա նրանք ամեն ինչ հիմա անելու են, որ վախեցնեն, որ հարկ եղած դեպքում, որ պետք է ելնենք փողոց, իրենց այդ սպառնալիքները ձեր վրա ազդի, կողքից էլ իրանց ազդեցության տակ գտնվող, բայց չերևացող, որ իրանց ազդեցության տակ են, բարի հրեշտակները, հայտարարություններ անեն Facebook-ներում, որ մի դուրս եկեք հրապարակ, հեսա բախումներ կլինի, այ քաղաքացիական պատերազմ չի լինի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմ զենք չի անի։ Եթե կա նման մարդ, դա պարզապես հանցագործ սրիկա է։ Նրանց ցանկությունը հոգեբանական վախ տրամադրելն է, քաղաքացիների գիտակցության մեջ վախ տրամադրելն է, դնելն է հիմքում, որ երբ պետք լինի քաղաքացիները դուրս գան եւ պաշտպանեն վարչապետին եւ նրա թիմին, դուրս չգան, այ հենց այդ վախերից դրդված։ Երեք ողջ համացանցը բավականին ակտիվ տարածում էր գտել մի միտք, որ դուրս մի եկեք հրապարակ, դա վտանգավոր է, հնարավոր է բախումներ լինեն, բախի բախում չեղավ, կամ ինչն էր վտանգավոր, պարզապես դա հոգեբանական գրոհ է, որպեսզի քաղաքացիների գիտակցության մեջ ներդրվի այնպիսի գաղափարներ, որ քաղաքացու մոտ լինեն վախեր, ինչպես վախով կառավարել եւ թալանել են մեր պետությունը, այդպիսի վախեր տրամադրելով ցանկանում են ազդեցություն ունենալ քաղաքացիների տրամադրություններին։ Չվախենաք, դուխները տեղը պահեք, եւ երբ պետք լինի, վարչապետի կանչով բոլորս մեկ մարդու նման պետք է կանգնենք թիկունքին, բաց ձեռքերով, որևէ բռնության կոչ մեզ համար անընդունելի է։ Եթե Հայաստանի Հանրապետության զինվորը
պետք է անցնի խաղաղ քաղաքացու վրայով, ուրեմն թող անցնի։ Ուրեմն հենց դրան էլ արժանի ենք։ Բայց չհավատակ։ Պարզապես հոգեբանական գրոհ է։ Լրատվական գրոհը արդյունք չտվեց, Սահմանադրական բարձրագույն դատական խորհուրդ, ազգային ժողով եւ ծրվեց նոր ընտրություններ եղավ, այդ դիմադրությունները արդյունք չտվեց, հերթը հասավ ռազմականին։ Դա էլ կմաքրվի, մի անհանգստացեք։ Հայաստանի Հանրապետությունում միշտ հիշեք, այսօր մնացել են իշխանություն եւ ժողովուրդ։ Իսկ ավելի հստակ Նիկոլ Փաշինյան եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Երբեք չընկճվեք, դուխից չընկնեք։ Այդ հոգեբանական գրոհներին ժպտալով դիմավորեք։ Իմացեք, որքան Հայաստանի Հանրապետության քաղաքացին բազմամարդ պարիսպներով մարմինը որպես կենթանի պարիսպ կանգնի վարչապետի թիկունքին, վարչապետին ոչ մի գնդակ չի դիպի։ Մենք ենք ձևավորել այս իշխանությունը եւ մենք պետք է պաշտպանենք մեր ձևավորած իշխանությունը։ Ոչ միայն պետք է պաշտպանենք մեր ձևավորած իշխանությունը, այլ պետք է պաշտպանենք մեր իշխանություն ձևավորելու իրավունքը։ Ոչ մեկ իրավունք չունի մեզանից այն խլել։ Աստված մի արասցե, եթե բռնի ուժով փորձեն կամ հաջողեն, դա լինելու է Հայաստանի Հանրապետության վերջը։ Դրա համար, որպիսի ավելի բարդ իրավիճակներում չհայտնվենք, այսօր պետք է ամուր կանգնենք մեր իշխանությունների կողքին։ Ախր կա մարդ, որ պետք է կարա ասի, թեխի պետք է հրաժարական տա վարչապետը։ Դրա որ ասում են վաճառել է, դավաճանա, ոնց, փաստ ունենք, փաստ, ինչ արել, մեկ տրամաբանական հարց, ինչ արել էդ մարդը, որ այդքան գործ անում, դրա համար, որ սպաների աշխատավարձը բարձրացրել է դրա համար, մենք էլ ենք ծառայի, հիմա էլ են ծառայում, տեսնում ենք ինչ են ուտում, տեսնում ենք ինչ զենքեր ունեն, մեր ժամանակ ընդհանրապես բրոնեժիլետ հասկացողություն չկար, կամ ով կմտածեր կամերաներ հենակետերում, տակջուր հենակետերում, ովքեր ծառայում են կիմանան PԽԴ հասկացողություն կա բանակը, որ ճաշ են եփում մեջ ու դաշտային պայմաններում, հա, որպեսզի զինվորները կերակուր ունենան, մենք այդ PԽԴ-ի ամանով
700 մետր իջնում էինք ձոր, ջուր էինք բարձրացնում հենակ հետ, որպեսզի ջուր ունենայինք։ Իսկ ձմռանը ձուն էինք հալում այդ նույն բաչոկի մեջ, որպեսզի ջուր ունենայինք։ Լույս կամերա երազանքներ են եղել այդ մեր ժամանակներում։ Ոչ միայն մեր ժամանակներում, անգամ 2018 թվականի հեղափոխությունից առաջ։ Դրա համար եք պահանջում Փաշինյանի հրաժարականը, հարգելի գեներալներ։ Փաշինյաններ, մարտական գործողություններ վարողը, գեներալներ։ Եթե Փաշինյանը դավաճան է, դուք նրանից առաջ դավաճան եք։ Այդ ձեր պատասխանատվությունը ում վրա եք ուզում բարդել։ Հրաժարական պահանջելով պատասխանատվությունից եք փորձում խուսափել։ Այլ բան չի նշանակում։ Պարզապես ամեն ինչ կամաց բացահայտվում է։ Եվ դա է հիմնական պատճառը, որ կրքերը թեժանում են։ Իսկ հաջողության չեք հասնելու, քանի որ Հայաստանի Հանրապետության ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի թիկունքին է։ Եվ ժողովրդին խնդրում, հորդորում, կոչ եմ անում, մի վախեցեք նրանց հոգեբանական գրողներից։ Լրատվականը պրծան, տարածքները պրծան, ամեն ինչը պրծան։ Հերթը հասել է հոգեբանական վախին, գրոհին։ Այսօրվա բեմականացումը Բաղրամյանի վրա։ Հենց դրանցից հերթականն էին այդ հոգեբանական գրողների։ Ոչինչ էլ չեն կարողանալու անեն։ Դուխները տեղը պահեք, մի ընկճվեք, մի հուսահատվեք, իսկ օրենքի խիստ կիրառումը մոտ օրերին բոլորս ականատես կլինենք։ Այո, կլինենք, որովհետև այլընտրանք չկա։ Ու մենք պետք է այդ պահին բոլորս ամուր կանգնած ստարտի պատրաստ լինենք, որպես կենդանի պարիսպ մեր մարմիններով պաշտպանենք անձամբ Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը։ Մեր վարչապետի դուխը տեղն է, հուսահատված չէ։ Եթե մարդիկ մտածում են, որ նրան կարող են վախացնել կամ արդեն վախացրել են, չարաչար սխալվում են։ Հայաստանի Հանրապետության վախացնող միակ սուբյեկտը դա Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Իսկ ովքեր վիրավորում են ժողովրդին եւ ատում են ժողովրդին, նրանք պարտավոր են վախենան ժողովրդից։ Այլ ոչ թե վախացնեն ժողովրդին եւ ժողովրդի կողմից ձևավորված, ընտրված մարմիններին։
Այնպես որ մի վախեցեք ժողովուրդ ջան, դուխները տեղը պահեք։ Հարկ եղած դեպքում առաջին իսկ կոչի, կանչի հանրային հայտարարությանը բոլորս մեկ մարդու նման պարտավոր ենք կանգնենք մեր իսկ կողմից ձևավորված իշխանությունների եւ մեր իսկ կողմից ձևավորվելիք իշխանության կողքին եւ մեր ապագա իշխանություն ձևավորելու իրավունք ունենալու կողքին։ Հակառակ դեպքում մենք կորցնելու ենք լեգիտիմ իշխանություն, մենք կորցնելու ենք լեգիտիմ իշխանություն ձևավորելու հնարավորություն, մենք կորցնելու ենք արժանապատվություն, կորցնելու ենք հայրենիք։ Անընդհատ հեռուստացույցով հայտարարում են, բա Թուրքիան, տեսեք Թուրքիան, դատապարտեց, որ Հայաստանի Հանրապետության գենշտաբը նման հայտարարություն արել։ Բայց մենք արդեն չենք բացառում, որ նաև ձեր հորդորով կարա նման հայտարարություն անի։ Ձեր կապերով, քանի որ կապեր ունեք, կարա երեկորում գերիներ բերեք Հայաստան։ Անձնական կապեր, ընկերական կապեր։ Միգուցե դիտավորյալ եք անում, որպեսզի ժողովրդին տրամադրեք իշխանությունների դեմ։ Դա է, մեծ հաշվով դա է ժողովուրդ։ Հենց այդպես էլ 2018 թվականից պլանավորված, իրենք որ այդքան ասում են, հա, պլանավորած, հերթականությամբ, հաջորդականությամբ, ամեն ինչ անում են։ Ինչքան քաղաքական մեռել կա, հարություն առել։ Նրանք հիմա պետք է լինեին բանտում։ Տեսեք, ասում է փաստ, հա, դե լավ, որ հանցագործ են, թալան չեն, փաստ։ Ժողովուրդ ջան, էլ ինչքան փաստ։ Ասենք Սեյրան Օհանյանի տունը փաստ չի։ Հասարակ զորամասի հրամանատարներ կան, ռեստորաններ ունեն, խոզաբուծարաններ ունեն։ Այդ որտեղից։ Հա այդ վախերից ելնելով եք հայտարարում վարչապետի հրաժարականի պահանջը, որ կարող բացահայտվի։ Ժողովուրդ ջան, մնացել ենք ժողովրդով եւ մեր ընտրած իշխանությունով։ Մնացածը մնացել են մյուս կողմում։ Այդ մնացածը ինչքան փող ունեցող հարուստ կա իրանք են։ Մենք աղքատներով, չունևորներով մնացել ենք մի կողմ։ Իրանք մնացել են մյուս կողմ։ Կողմերի են բաժանվել, կողմերի։ Իրանք են իրենց առանձնացրել։ Մենք չենք առանձնացրել։ Խի կարող է այդ նույն մարդիկ մինչև պատերազմը չէին աշխատում, որ այդքան ունեին։
Այս պատերազմը նաև լյուստրացիա իրականացրեց։ Ամեն ինչ ելավ ջրի երես։ Ամեն ինչը պարզ տեսանելի է։ Հայաստանում փող ունեցողները դուրս են ելել կատաղի պայքարի, իշխանություն ունենալու համար։ Իրանց համար այդ իշխանությունը ամեն ինչ, ամեն ձևի հայտարարություն կանեն, ամեն ձևի։ Իրանց ոչ զոհերն են մեզ իրանց համար հետաքրքիր, մեր զոհերը, ոչ գերիներն են հետաքրքիր։ Իրանց ընդհանրապես ոչ պատերազմն էր հետաքրքիր։ Պատերազմը մի բանով էր հետաքրքիր, որ պատերազմական արդյունքի պատճառով հնարավորություն ունենան, վատ արդյունքի պատճառով հնարավորություն ունենան իշխանություն ձևավորեն։ Բայց չեն կարողանալ, չի հաջողվելու դա։ Այնպես որ այդ հոգեբանական վախեր, նման գրոհներ իրականացնելու գործողություններին չտրվեք, չէ՞ դա հերթական պրոցեսն է։ Եվ անմիջապես դրանից հետո արդեն կհետևի օրենքի խիստ կիրառումը։ Եվ մենք պետք է պատրաստ լինենք, որ ամեն վարքյան վարչապետի հորդորով կանչով լինենք վարչապետի թիկունքին։ Եվ վերջ։ Այնպես որ չհուսահատվեք, դուխները տեղը պահեք, իմ պատկերացումները այդքանն են, այդ ձև են։ Իսկ դիմադրությունը ջարդվելու է, չկասկածեք։ Այսքանը սիրելի ընկերներ, շնորհակալ եմ ժամանակ տրամադրելու համար, ինձ լսելու համար։ Ես աշխարհի բոլոր հայերին ընդունում եմ ճիշտ այնպես, ինչպես ընդունում եմ այս պահին պոստում կանգնած զինվորին։ Բոլորն են ընդունակ լինեն այդ սուրբ վայրում, որտեղից սկսում է մեր հայրենիքը։ Մենք շատ լավ ազգ ենք, երբ չենք տրվում որևէ մեկի ազդեցությանը, վախին, չեն կարողանում մեզ կոտրել, ջարդել, նվաստացնել, մասնատել։ Մի վախեցեք, նրանք շատ չեն։ Նրանք ժողովրդի մեծամասնությունը չեն արտահայտում։ Պարզապես հերթական գրոհի մարտավարական ձևն է, որը որ մեզ են հրամցնում հիմա էլ մի քանի գեներալների խոսքերով, հայտարարություններով։ Էտապ, փուլ։ Այդ գործողությունները անում են, անելու են այնքան, մինչև սպառվի եւ հանդիպելու են խիստ օրինականությանը, օրինականության պատին։ Եվ դրա ժամանակը գալու է, մի կասկածեք։ Այսքանը ժողովուրդ ջան, չհանձնվեք, դուխները տեղը, չվախենաք եւ պատրաստ եղեք, միշտ պատրաստ եղեք, որ երբ վարչապետը հրավիրի հավաքի, ցանկացած վայր, ցանկացած ժամի, գիշեր, ցերեկ, բոլորս մեկ մարդու նման պարզապես բաց ձեռքերով, տակ հագնված, մեր ֆիզիկական ներկայությամբ
լինենք կենթանի պարիսպ, հանուն մեր ապագա Հայաստանի Հանրապետության և մեր ժողովրդի, հանուն մեր ընտրություն անելու իրավունքի, մեր իշխանություն ձևավորելու իրավունքի, հակառակ դեպքում այդ ամենը մենք կորցնելու ենք։ Մեկ անգամ կորցրել ենք 99 թվականի հոկտեմբերի 27-ի արդյունքում։ Երկրորդ անգամ 2003 թվականի ընտրությունների արդյունքում, երրորդ անգամ մարտի 1-ով 2008 թվականի փետրվարի 18-ի ընտրությունների արդյունքով, հա? Հետո 13, մենք միշտ կորցրել ենք 2018-ին այլևս արձանագրել ենք, որ ունենք այդ իրավունքը և մենք ենք վաստակել այդ իրավունքը և մենք պարտավոր ենք մեր վաստակածը պահենք սրբորեն, ամուր, ոչ մեկին չտանք, մի քանի անհատները չեն կարող մի ամբողջ ժողովրդի իրավունքը խլել, դուխները տեղը պահեք, չվհատվեք, լավ եղեք, ես ձեզ բոլորից շատ սիրում եմ, հարգում եմ, ես ձեզանից մեկն եմ, ստեսություն բոլորից, շնորհակալ եմ ժողովուրդ ջան, որ խոսեմ, ելք խոսելու եմ, լավ եղեք։